How much info was on all around the other town? I thought it was on the first one, but you know, what's up with you? Նախ օդատական նիստին պաշտպանության կողմը ներկայացրեց երաշխավորների անցած ճանապարհի վերաբերյալ տեղեկություններ Սարգսեն Մանուկյանի արցախյան շարժման և ես վերաբերաբար նոր հայտարարություն չեմ ներկայացրել, հիմա չեմ ներկայացնում, ուղղակի հետաքրքիր դրա վերաբերյալ ներկայացրեցին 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 Ես չեմ ներկայացնում որևէ բան, որը դատարանի համար կարող է իմ համեմատ պատմային հետազոտել։ Առաջին, ներկայացված տեղեկությունը մամուլի տարածված, այդ մամուլի որակի վերաբերյալ գնահատականը մի հարց է։ Ես մի հատ ճշգրտած բան հանգամանք։ Իրականում ես կտացնեի, որ վերջացնեի ձեր մտքը, ես կտացնեի ձեր ասած հաստի վերաբերյալ հատկապես դուք իրական դատավարության տերմինաբանությանը խորտ մարդ չեք և չեք օգտագործի տերմինները, ինչի քիչ առաջ օգտագործեցի, ենթադրենք ասեիք ու դատարացվել եք իրական հետապնդում, չի իրականացվել, կարճվել է գործը, չի իդեմ հետապնդում վերացվել է, որոցից ոչ մեկ չօգտագործեցիք, ես պիտի հարցնեի ինչ դատավարական ակտի մասին խոսքը։ Ես ենթադրում էի, որ դու դատավարական ակտի մասին չեք խոսում, դրա համար չեք ասում, հիմա հավոսրտի հիմա կպարձնեմ սա ամեն բարի վերաբերյալ դինայի պատմեմ բացատրեմ ինչի չէ հարցվեցի, բայց եթե այդպես ենք կարևոր համարում հասարակության ներ հասկացնելու, պիտի ամենք երկես։ Բայց ես պիտի հարցնեի ձեր ասացի հիմքերը որտեղ, մենակ էն ինչ դուք ասում եք դատարանին, ես հուսով եմ չեք ուզում ստիպած լինեք, որ ինտերնետում խնդրի, թե ինչ պատվածներ կան, պարոն Դանելյանը, որ ես անձամբ պարոն Դանելյանին չեմ ճանաչում, ճիշտ ասած կարելի ասել ոչ մեկին չեմ ճանաչում, հեռուստացույցով մի քանի անգամ տեսել եմ մյուս երաշխավորների, նրանց վերաբերյալ փաստերի էլ այդքան լավ չեմ տիրապետում, բայց իմ հարցերը և երաշխավորության ինստիտուտը նրանում, որ ես ավելի շատ ուզում էի հասկանալ իմ պատկերացումների շրջանակներում պարոն Քոչյանի և երաշխավորների հարաբերությունը և պարոն Քոչյանի վարքագծի կողմնորոշումը այդ անձանց է։ Այո, նաև կարևոր է, որպեսզի այդ անձինք ունենան հասարակական հեղինակություն և այդ հեղինակություն իրենց պարտորեցնի ոչ միայն պարոն Քոչյանի վարքագծը դրսելու, այլ նաև իրենց հեղինակությունը չկորցնելու, չոռնելու համար պարոն Քոչյանի վարքագծը որոշակի ուղղորդելու իրավիճակ լինելու տեսանկյունից։ Ձեր ասած փաստերի հասկանալու համար ինքան պետք է նաև որոշակ ինչ են ներկայացրել, հիմա նաև պարոն Դասախազի ասացի հետ ներկայացրել, ներկայացրել եմ պարոն Քոչյանի խոսքից պատմված որոշակի գրություն, որտեղ պարոն Վարդևանյանը ներկայացրել է, թե ինչ է հասկացել պարոն Քոչյանի ինտերվյու անելուց շարքերտներում ասել։ Դա նորմալ իրավական նշանակույթ է ամբողջաշխարհում, որ այս մարդու ասածը ես տեսնում եմ հետրակետ և սա այսպես է մտածել, ես ես նա այսպես է մտածել այդ երևույթների մասին։ Եվ ներկայացրել է պարոն Քոչյանի գրքից հատված, որը ևս կարծում եմ հնարավոր հասկարկել նշելու, որ ինչպես է մտածում պարոն Քոչյանը երաշխավոր անձանց մասին, որ դրսից գրքում նշել է։ Չեմ բացառում, որ այդ գիրքը կարելի է նաև առողջության վերցնել և ոգևորության որոշակի վերլուծյան արդյունքում ասել, որ այո, համաձայն եմ, կամ ոչ համաձայն չեմ, որ ելս հնարավոր է, ինչու որտեղ մենք իվերջոքտի ասենք, պարոն Քոչյան կարող է թե ոչ, եվ դրա համար ոչ միայն իրավական վերլուծյունը պետք, այլ նաև տեքստիս հաստական վերլուծյունը պետք հասկանալ համար, կազդվի պարքովիցը գտրծովի նորման թե չէ։ Պարոն Եգորյանի ասածներին լսում եմ, բայց իսկապես ես պիտի ունենամ այդ փաստը, եթե պարոն Ալոյանի ասած ես մասի հետ չեմ կարող չանցնել, իսկապես ես պիտի ունենամ որոշակի փաստը, եթե դուք ունեք օրինակ չգիտեմ կարճման, որոշում, վերացման, ինչ դատարական գործողություն, որ եղել է կամ ինչ-որ փաստ, մենք իրավաբանների համայնք ենք և մենք ժյուրի դատարան չունենք, պրոֆեսիոնալ դատավորը իրավական փաստերի կամ փաստական հանգամանքի վրա գնահատում։ Այո, ես կասեմ, երբ կարող եմ նշել, որ պարոն Եգորյանը սենց հայտարություն արեց, բայց ես չտեսա դրա հիմքեր և ստիպած չեմ առադարան, հիմա ձեր հայտարություն արդյոք կլինի են ազդեցություն ու են առաջություն ունեցողը, որը դուք ձգտում էին։ Երևի այդքան չի լինի, այսինքն կդառնա միայն ժորնալիստների սեփականություն, իսկ ձեր նպատակը կարծում եմ ավելի շատ իմ որոշման վրա ազդելն է,
ca la Sărăcuțean, mătase la Chiefii, vor trebuie să profesional data, eu prin ce-l mătase la Sărăcuțeană, este ești ce-mi carul în voroșim ca aia să-l ira ca în pastelul, la primer vreți data orice linie. Că nu ești carul în voroșim. Da, e sunt de, e suzeța partii. Este că într-un moment, vaki, duc. Vreau, să amețe. Să-l trebuie. Să-l Thank you.